Բարև ձեզ, Զանգեզուր TV-ի եթերում լուրերն է։ Հունիսի 3-ին հանրապետությունում հնչեց վերջին զանգը։ Սյունիքի մարզում 1083 շրջանավարտ հրաժեշտ տվեց դպրոցին, իսկ Վայոց ձորում 437-ը։ Մարզկենտրոններ կապանում եւ Եղեգնաձորում տեղի ունեցած միջոցառումներից առանձնացված դրվագները դիտեք առանց մեկնաբանության։ Ես ու դու ունենք մի պատմություն, կողք կողքի անցել ենք մանկություն, տարիներ գլորվեցի, պատանի մեզ դարձրեցի։ Սիրելի աշակերտներ, հարգելի ուսուցիչներ, ծնողներ, ահա եկավ այն օրը, որը բոլորիս կողմից ընդունված է անվանել վերջին զանգ։ Վերջին զանգ, որն ինչքան էլ սպասված է եւ ցանկալի, այդքան էլ անսպասելի է եւ անցանկալի։ Վերջին զանգ, որ գուցե ազդարարում է մեր կյանքի ամենահայքաթային ժամանակաշրջանի ավարտի մասին, բայց նաեւ ազդարարում է մեր ամենագեղեցիկ եւ համարձակ երազանքների իրականացման սկզբի մասին։ Կան երևույթներ, որոնց դենք մենք ցավոք անզոր ենք ժամանակին եւ ստիպած ենք համակերպել 12 տարիների ինչպես մի ակնթարթի ետևում մնալու հետ։ Համոզված եմ, բոլորս անխտիր, անչափ կարոտելու ենք մեր պատանեկության տարիները։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր ուսուցիչներին իրենց նվիրման, իրենց ներդրման եւ անչափ համբերատարության համար։ Ապրում են մեր շնորհիվ, ձեր համար։ Ծափահարենք մեր կենդանի հերոս այս դպրոցը սովորած Կարեն Դարինյանին, Բորին, Սմբատին եւ մնացյալ մեր դյուցազուններին։ Դպրոցի ճամփան հոլոր մոլոր տարիներ անցան, գլոր գլոր ժամանակ, մի պահ առել ես կանք ու դարձել ես վերջին զանգ։ Դպրոցի ճամփան հոլոր մոլոր տարիներ անցան, գլոր գլոր Տիվ 8 միջնակարգ դպրոցի աշակերտ Կարիկ Պետրոսյան, դուք համակարգիչներ եք ստացել երեխաներ, շարունակեք սովորել։ Կանզի մեր ժամանակներում, սիրելի աշակերտներ, ամենահզոր զենքը դա գիտելիքն է։ Շարունակեք սովորել եւ վստահ եմ, որտեղ էլ լինեք, որտեղ էլ շարունակեք ձեր հուսումը, ձեզանից շատերը վերադառնալու են
եւ մասնակիցն են դառնալու մեր բոլորի սիրելի Սապան քաղաքի զարգացմանը։ Անդիմության նախաձեռնած ազգային ժողովի նիստը հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական հարաբերություններին առնչվող հարցերի քննարկման համար այսօր չկայացավ քվորումի բացակայության պատճառով։ Իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, ինչպես եւ նախապես էր հայտարարել, չեկավ նիստին, գրանցվեց 33 պատգամավոր։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը տեղեկացրեց, որ գրանցումը կշարունակվի, մինչև անհրաժեշտ թվով պատգամավորների գրանցումը, բայց այդ գործընթացը չի կարող ձգվել 4 ժամից ավելի։ Չկայացած նիստից հետո անդիմադիրները գնացին Ֆրանսիայի հրապարակ, որտեղ կայացավ դիմադրություն շարժման հանրահավաքը։ Միջազգային լուրեր։ Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը ասել է, որ Ուկրաինայի ժամանակակից պարազինություններ տրամադրելու Միացյալ Նահանգների որոշումը նշանակում է յուղ լցնել կրակի վրա։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, որը Սաուդյան Արաբիայում էր, այնտեղ ասել է, թե Ուկրաինային արդիական պարազինություններ տրամադրելու Միացյալ Նահանգների որոշումը ուղիղ սադրանք է, և նրա խոսքով այդպիսով մեծանում է հակամարտությունում երրորդ երկրի ներքաշվելու վտանգը։ Կիև արևմուտքից բազմից է խնդրել արդիական սպառազինություններ տրամադրել ռուսական ագրեսիային դիմակայելու համար։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Չեչնիայի ղեկավար Ռամզան Կադիրովը Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի հետ հանդիպումից հետո ասել է, որ սահմանվել են նոր միջոցներ, որոնք կբարձրացնեն Ուկրաինայում հատուկ ռազմական գործողության արդյունավետությունը և կարագացնեն այն։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին պատերազմի ընթացքում արդեն ավանդական դարձած իր գիշերային տեսաուղերձում ասել է, որ իրավիճակը Դոնբասի շրջանում մնում է ծայրաստիճան լարված, բայց ուկրաինական ուժերը Սևերոդոնեցկի մոտ որոշակի հաջողություններ են գրանցել։ Ուկրաինայում ԱՄՆ նոր դեսպան Բրիջիտ Բրինքը խոստացել է աջակցել անվտանգության միջոցառումների իրականացմանը ներառյալ Ուկրաինա զենքի հետագա մատակարարումը։ Այս մասին ամերիկացի դիվանագետն ասել է հունիսի 2-ին Կիևում Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիին հավատարմագրերը հանձնելու ժամանակ։ Թուրքիան և Եվրամիությունը քննարկել են Ադրբեջանից և Թուրքմենստանից Եվրոպա գազի մատակարարումը հարավային գազային միջանցքով։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն ավելի վաղ չի բացառել ապագայում ռուսաստանյան գազի եվրոպական էմբարգո սահմանելու հնարավորությունը, նշելով, որ ամեն բան կախված է լինելու Ուկրաինայում իրադրության զարգացումից։ Ռուսաստան-Գերմանական արտահանման ծավալը 2022 թվականի ապրիլին մարտի համեմատությամբ 10%-ով նվազել է պատժամիջոցների և տարբեր արտահանական սահմանափակումների ֆոնին և կազմել 0.8 միլիարդ եվրո։ Մարզական լուրեր։ Ծանրամարտի Եվրոպայի առաջնության 4-րդ օրը Անդրանիկ Արապետյանը գրավեց 5-րդ տեղը։ Պոկում վարժության 174 կիլոգրամով նա արժանացավ փոքր արծաթե մեդալի։ Անդրանիկի թիմակից Վարդան Մանուկյանը միայն մեկ հաջողված մոտեցում ունեցավ, այն էլ պոկում վարժությունում։ Իսկ հրման ժամանակ նա այդպես էլ չկարողացավ բարձրացնել պատվիրած 200 կիլոգրամը։ Նույն ճակատագրին արժանացավ նաև Տաթև Հակոբյանը, որը երկրորդ վարժությունում 0 ստացավ։ Մեր մարզիչները շատի հետևից ընկնելով զրկվում են նաև քչից։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Ռոման Հենրիխ Մխիթարյանին առաջարկել է 1 տարվա պայմանագիր 3.5 միլիոն եվրո աշխատավարձով, մինչդեռ Ինտերը խոստացել է 2 տարվա պայմանագիր և 4.5 միլիոն եվրո աշխատավարձ։ Ազգերի լիգայի ախմբի երկրորդ ենթախմբի մեկնարկում Իսպանիայի և Պորտուգալիայի հավաքականների հանդիպումն ավարտվել է 1-1 հաշվով։ Ֆուտբոլի Բրազիլիայի հավաքականը հարավային Կորեայում այդ երկրի հավաքականի հետ ընկերական խաղում հաղթել է 5-1 հաշվով։ Ամերիկյան ընկերությունները, որ եվրոպական բազմաթիվ ֆուտբոլային ակումբների սեփականատեր կամ բաժնետեր են, այժմ էլ աչք են դրել Իտալիայի չեմպիոն Միլանի վրա։ Եղանակի մասին։
Հունիսի 4-ի կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ։ Օդի ջերմաստիճանը հունիսի 4-ից 5-ը, աստիճանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերի թողարկումներին Զանգեզուր TV-ի եթերում կհանդիպենք։